Ժողովուրդ ջան, բարի օր, այս երկրորդ թողարկման ուզում եմ խոսալ ուղղության մասին, որով գնալու ենք դեպի Եվրոպա մեքենայով։ Ուրեմն, նախորդ շրջագայության ժամանակ մենք շրջագայեցինք հիմնականում կենտրոնական, արևելյան և հարավային Եվրոպայով։ Իսկ այս անգամ ուղևորվելու ենք դեպի հյուսիս, սկանդինավյան երկրները, դա Ֆինլանդիա, Նորվեգիա, Շվեդիա։ Հիմա Հայաստանից մեկնելու դեպի այդ երկրները կա երկու ցամաքային ճանապարհ։ Դա առաջինը, ուրեմն, Ռուսաստանը կտրել աստել մինչև Լենինգրադ, այնտեղից մտնել միանգամից Ֆինլանդիա, իսկ երկրորդ ճանապարհը մի քիչ երկար է, դա կենտրոնական Ռուսաստանից թեքվել դեպի Բելոռուսիա և Բելոռուսիայից մտնել Լեհաստան, այնտեղից շարունակել դեպի Ֆինլանդիա։ Մենք ընտրել ենք հիմա երկրորդ ճանապարհը, մի քիչ երկարը, բացատրեմ ինչու։ Առաջին պատճառը նա է, որ չնայած Շենգեն զոնան մեկ է, բայց ամեն մի երկիր ունի իր օրենքները, իր առանձնահատկությունները, իր թղթաբանությունները։ Եվ քանի որ մենք անցյալ անգամ մտել էինք Լեհաստանով դեպի Եվրոպա, մենք ծանոթ ենք այդ Լեհաստանի մաքսատան օրենքներին, թղթաբանությանը և այլն։ Երկրորդ պատճառը, որը որոշել ենք, որ դեպի Լեհաստանով գնանք դեպի Ֆինլանդիա, դա այն է, որ Լեհաստանից հետո մենք անցնելու ենք ևս երեք երկիր, դա հետ սովետական երկրներից Լատվիա, Լիտվա, Էստոնիան են, և այնտեղից մտնենք Ֆինլանդիա։ Եվ քանի որ մեր նպատակը այս շրջագայության ժամանակ հենց երկրներ տեսնելն է, մեր ցանկի մեջ կավելանան ևս երեք երկիր։ Այդ երկու պատճառներով հաշվի առնելով մենք կգնանք Լեհաստանով և կմտնենք Եվրոպա։ Այս թողարկմանը այսքանը, կլինենք կապի մեջ առայժմ։